Մերի Բարի, ուրեմն ողջույն բոլորին, առաջինը ասեմ, որ մենք 4 ուրեմն անդամներով ձեր առաջ հանդեսեցողներս 4-ս էլ ներկախտած սերունդի զավակներն ենք, հա, ինքներս, առաջինը երևի թե մեր ամենաերիտասարդը Սիրուն Սեմերջյանը 1946 թվականին նավով, այսպես ասած, Բեյրութից Հայաստան եկած ընտանիքի ուրեմն դուստը, երկրորդը դիգին Սոսե Ղլեջյանը, հա, 60-ական թվականների եսերին էլի Սիրիայի Արաբական Հանրապետության ուրեմն Խամիշլիի շրջանից տեղափոխված, մշտական բնակությամբ հայրենաթարցված անձնավորություն, երրորդը Ցերխոնար Ձարան 90 թվականին մշտական բնակության նպատակով Փարիզից Երևան տեղափոխված, բայց ծնունդով Գիլիգի Ալեքսանդրետից, եւ չորրորդը Հարկարժան Նուշիգը Միքայելյան, որ արդեն 18 տարուց ավել է, չէ, որ 20 տարի Հայաստանում, այսինքն 4 մարդուց 4-ն էլ այս ուղին անցածներս են, հա, դարբեր եւ բարեփախտաբար երկուսը հենց Սիրիայի Արաբական Հանրապետության ծնունդ։ Հիմա մենք ինչու նման քայլի գնացինք, ես ինչու գամավորապես քաղաքացիական նախաձեռնությամբ հանդես եկանք, միշտ գիտեք, քննադատվում է, հատկապես ես, հա, այսպես ասած, ես Խոստովանության նման ասեմ, Պասպիրկի նախարարությունը իր դեղում չի, Արտգարձ նախարարությունը իր դեղում չի, բա հոգևորական դասը ինչու ցայն չի անում եւ այլն, չէ՞։ Ամբողջ ժողովրդն ալ մեր, այսպես ասած, նույն հարցերով դարդով է դարաբում։ Օրերից մի օր ասում ես, լավ, իրենք չեն անում, իրենց քննադատում ես, իրենք սա ինեկցիա, բա դու ինքդ, չէ՞, կարող ես ինչ-որ ցևի բիդանի լինել, որ այդ քո հայրենակիցը, որ այսօր տեսնում ես շատ վատտար վիճակում է, պատերազմ է, ռումբ է, ես անցել եմ պատերազմ Արցախում, գիտեմ դա ինչ ահրելի բան է, ու ամեղ մարդիկ են զոհվում, կարող ես ինչ-որ բան անել ու քննադատելով ես զբաղված, հա, սա ինձ իմ խղճին չեր տանում, ու որտեղ, քանի որ ես Սիրիայի հայ չեմ, Հալեբը եղել եմ մի քանի անգամ, բայց Հալեբին այդպես ծանոթ չեմ, ինչպես այդտեղի ծնունդ մարդիկ, ես թիմեցի Նուշիգին Միքայելյան, ասի, չգիտեմ, բայց մի բան պիտի արվի, սա այսպես չի լինի, և մենք պետք չի անենք այդ, ինչ արդեն արվում է, այսինքն կան գազմագերբություններ, հասարակական գազմագերբություններ, բարեսիրական, մարդասիրական, հայրենակցական, հա, որոնք, հա, փոքր շատը սպաղված են խնդիրով և իրոք որ կործ են անում մարդիկ հիմա, ինչ որ կարելին է, արվում է, բայց մենք կարող ենք լրատվական թաշտում ավելի շատ, հա, այսպես ասած հասարակական, քաղաքացիական, ինչ որ շարժ անենք, որը այդ մարդիկ իրենց այդ առօրյայում մխրճված սրանով կամ չեն սպաղում կամ չի ստացում, քանի որ նաև անցս հասարակական հնչեղություն ունեցող բաներ ունի, երկար դարիներ հասարակական գործիչի հանգամանքով եմ հանդես գալիս, քննադատում եմ, վերլուծում եմ, չգիտեմ ինչ, հասարակության այս կամ այդ խնդիրները և նաև նախկին Սպիրկայի գարկավիճակով, ուրեմն ցանկացա, որ ինչ-որ միավորում լինի, այդ միավորումը քրանցված չի ոչ մեկտեղ, չի քրանցվելու ոչ մեկտեղ, համացանցում ինչ-որ էջի, այսպես ասած, պատրաստման պեղա, որ Նուշիկը պատրաստեց էջի, և մենք անունն էլ, այսպես ասած, մեր սկանչելի բանաստեղծի դողերով մեզ բացակա չտնեք բանով արեցինք, որ հանգարձ որևէ մարդ չասի, որ մի ժամանակ այսպիսի վատտար վիճակ էր և մարդիկ չգային մեջտեղ, իրենք իրենցից կախվածը չարին, ահա թե ինչումներ գայանում, այսպես ասած, նախաձեռնության ստեղծումը, և
Oreri ıntatskum yerevi polornal garda aydıven menk irok imamar kone haceli zarmank abreci vor yes tesa mer joğurti hatkabes Hayastana pınak joğurti amena çıkavor baymanlerum kıtnıvo şırçanlerum abro ha irenk arten nütagan gariknere meçagaz martik inçpes aispes inknapuh sırdapuh Ha araçlar ne rovey in hantes kalis marti giren giren spanagaran neri gamda neri mi hatvaz neyin araçlar gum ampoş neyin araçlar gum mart kasme markadi aykiner onu izdades arte meze et coverin çıkarı kanun bayel anasun nerka yevaylan ha sünigi şırçan davuş şiragi şırçan kegar kunik yevaylan zarmanali azadakırvaz daras neri zirek namak kabur irenk դեղափոխված մարդիկ այստեղից իրենք նոր կյանք սկսած ասում են մենք ալ մեր երթիկի դակ դեղ ունենք մեր այրնագիցները պատերազմի դակ են պետք է քան եւ այլն եւ այլն այս կան երևի հետո հարցերին կպատասխանենք հա Ձևավորվեց այս խումբը, ինչ որ կոնկրետ գործողությունների ռազմավարության ինչ որ ծրագիր ունեք, որի պետք է կարողանա ասեմ, խումբը ընդամենը 3-4 օր է որ ձևավորվել է, ու գուցե արդեն 5-րդ օրն է, եւ ինչպես պարոն Հացպանյանը նշեց, շատերը անցած օրերին հարցականի տակ են դրել, այո, խումբի գոյությունը, այս որտեղից բուսավ, ինչ եղավ, այսքան տարի ուր էր եւ այլն Զարմանքով պիտի նայեմ այդ հարց տվողներին, ինչի համար, որովհետև գիտեք ինչ, բավականին անցել է սիրիական պատերազմի այդ ուղին, 6-րդ տարին է արդեն, եւ իմ անմիջական բարեկամներից, իմ ընտանիքը, իմ հայրը, բոլորն էլ Հալեպից եկել են Երևան առաջին հերթին իմ հորդորով, որովհետև իրենք էլ են ունեցել նույն մտավախությունը, արդյոք այստեղ հնարավորություն կունենան աշխատանք գտնելու, արժանապատիվ ապրելու եւ այլն, բայց երևի իմ այստեղ լինելը ինչ որ չափով ամրապնդել է իր, ասենք, իրենց ցանկությունը գալու եւ ես շատ մոտիկից եմ առնչվում այն խնդիրներին, որոնք իրենք ունենում են հենց իմ ամիջական ընտանիքը։ Վերջին ես շատ բացահայտ եմ ասում, այս տարիների ընթացքին Հալեպում զոհեր եղել են։ Ինձ համար իսկապես միևնույնն է, զոհը արաբն է, հայն է, մարդ Արարած երբ որ զոհվում է, ինձ համար ցավ է եւ կարծում եմ բոլոր մարդկանց համար, ովքեր սիրտ ու հոգի ունեն, բայց առավել ցավ ապրեցի վերջին շրջանի իրար վրա, ինչ որ մի քիչ մեկ օր անցնում էր, երկրորդ օրը էլի 2 զոհ, 3 զոհ, եւ ինձ համար շատ մեծ ցավ էր, որ զոհերի երևի 90%-ը, այո, անչափահասներ էին կամ հազիվ 20-21-22 տարեկան երիտասարդներ, պատանիներ, ովքեր ցավոք սրտի իրենք որոշում կայացնելու տարիքում չեն եղել, ասենք, կարողանալ հասկանալու համար, թե մնալ էր հարկավոր, թե դուրս գալ։ Այստեղից գիտեք, ժողովուրդ ջան, Հայաստանում նստած խնդիրներին ուրիշ ձև ես նայում, որովհետև հեռվում ես, բնական է, որ հեռու գտնվող մարդը ինքը իր տեսակետները, իր հայացքը ունի եւ ներսինը լրիվ այլ կերպ կարող է նայել խնդիրներին։ Շատ ինքնաբուխ ստացվեց այս edge-ի ընդամենը Facebook-ի անձնունդը, որը ես շատ հիմա խոստովան եմ, որ ես չէի մտածում, որ այսքան մեծ արձագանք է ունենալու։ Մենք մտածում էինք, որ edge կբացենք եւ այդ edge-ը կհանդիսանա ընդամենը միջնորդ, որպեսի բոլոր նրանք, ովքեր պատրաստակամ են որևէ կամավոր օգնություն ցուցաբերել, որտեւ սա այնպիսի մեծ աշխատանք է, որ ոչ իմ, ոչ էլ մեր նման 10 հոգով սա հնարավոր չի լինի կազմակերպել ամբողջությամբ։ Եթե դուք տեսնեք օրեկան քանի տասնյակ նամակներ է edge-ը ստանում կամ օգնություն առաջարկողների կողմից կամ հարցեր հալեպահայերի կողմից, ովքեր ցանկանում են։ Մեր առածը հիմնականում այս edge-ի նախաձեռնության խնդիրը այդ կապը
հաստատելու եւ կարողանալ ուրեմն առաջարկողին եւ այդ առաջարկի կարիք ունեցողին իրար կապելու խնդիրն է եղել, որը ընդամենը մի օրինակով անցած օրերի ընթացքում դա արդեն իրականացավ, տեղավորվեց մի ընտանիք, մի ուրեմն Երևանյան բնակարանում, որի 6 ամսվա վարձավճարը հենց Հայաստանաբնակ մեր հարգարժան հայրենակցուհին հոգաց։ Խնդիրը սա է հիմնականում, ծրագիր ասելով, բնականաբար մենք ոչ կազմակերպություն, ոչ հիմնադրամ լինելով և կարծում եմ այդ ծրագրային առումով և Սփյուռքի նախարարությունը և մի քանի կազմակերպություններ գիտեմ, անունները բոլորը, քանի որ չեմ կարող նշել, եկեք հիմա չնշեմ, որ բաց չթողնեմ որևէ մեկին, տարիներով այս հարցերով զբաղվողներ կան։ Ինձ մոտ մի այլ խնդիր է առաջ եկել այս ընթացքին։ Սփյուռքահայերի և հայաստանցիների միջև երկխոսության և իրար հասկանալու բացակայություն կա և բաց կա։ Երբ որ դու խոսում ես հալեպահայերի հետ, այսօր եկեք ես շատ բաց դրա մասին ասեմ, մեծ ամասնությունը բնովում են հայաստանցիներին, հյուրընկալ չեն, կոպիտ են, այսպես են, այնպես են, մեզ այսպես չեն դիմավորել, մեզ սենց չեն արել, սրտաբաց չեն եղել եւ այլն եւ այլն, եւ հակառակը հայաստանցիներ են եղել, ովքեր իրենց կողմից էլ ասել են, դե զզվծրեցիք արդեն հալեպահայ, հալեպահայ, այսինքն այդ երկու կողմերի մեջ ախր խոշոր ողբերգություն է, սա անձամբ ինձ համար եւ կարծում եմ նաեւ բոլոր այն հայ մարդկանց համար, ովքեր չեն տարանջատում Սփյուռք, Հայաստան եւ այլն։ Ես թույլ տվեք ինձ նաեւ ասել, որ Մագնիս հաղորդաշար ես հատուկ ուրեմն ձեռնարկեցի հեղինակել միայն այս խնդիրները բանանելու համար, պարոն Հացպանյանն էլ եղել է Մագնիսի առաջին հյուրը եթերի, սփյուռքահայերի հայաստանցիների խնդիրները բարձրացնելու համար։ Այսօրվա այս ինքնաբուխ էջի նախաձեռնությունը, որտեղ արդեն ես կարող եմ ասել շուրջ երևի 150-200 առաջարկություն է եկել հայաստանցիներից, ովքեր իրենց տան դռներն են բացել, մարդիկ, ովքեր չունենալով գումարներ, առաջարկել են թեկուզ վերարկու հանել տալ, կոշիկ հանել տալ, ով ինչի, եղել են ուսուցիչներ, ովքեր պատրաստ են արևելահայերեն, ռուսերեն սովորեցնել, մարդիկ, ովքեր պատրաստ են, ինչպես նշվեց, իրենց ամառանոցները, իրենց մեկ սենյականոց բնակարանում մի մահճակալ տրամադրել, որ մեկը ապրի։ Ես սա ինչի համար էի անընդհատ ուզում նույնիսկ գովազդել, թող կոպիտ չհնչի, որպեսի ի վերջո հասկանանք, որ Հայաստանում կան հրաշալի մարդիկ, Հայաստանում կան մարդիկ, ովքեր մեծատառով մարդիկ են, ովքեր ամեն վարկյան պատրաստ են կարիք ունեցողին ինչով որ կարող են օգնել, և հակառակը նաև Հալեպում կան մարդիկ, ովքեր երախտապարտ են, ովքեր ընդունում են, ովքեր հասկանում են, ովքեր եկեք այս ագրեսիվ մի հատ ուրեմն բան կա օթում մեկը մյուսի հանդեպ, դա պետք է ինձ թվում է արդեն մեկ կողմ դնել և փորձել անել անհնարինը կյանքեր փրկելու համար, ինչքանով որ մենք բոլորս կարող ենք։ Ընդամենը սա, ծրագիր չկա, մենք շաբաթ օրը հավաք պիտի լինի, պարոն Հացպանյանը ինքը հայտարարությունը արդեն արել էր և մենք տարածել ենք Facebook-ում, շաբաթ օրը Գիտությունների ակադեմիայի ազգային, ուրեմն պետական ինստիտուտի նիստերի դահլիճում առաջարկել ենք ժամը 3-ին, առաջարկել ենք հավաք բոլոր այն, ուրեմն սիրիահայեր կլինեն, հայաստանցիներ կլինեն, կազմակերպություններ կլինեն, նախարարությունից կլինի, ով որ ցանկանում է, բաց է հավաքը բոլորի առջև, միայն մեկ բանի համար, իրար գլխի բերելու բոլոր նրանց, ովքեր այս տարիների ընթացքում այս հարցերով զբաղվում էին և դեռ զբաղվելու են, որպեսի գոնե մեկ անգամ բոլորը միասին նստեն և հասկանան, ով ինչ անելու ունակություն ունի և ինչպես պիտի առաջ գնա այս ծրագիրը։ Այսքանը։ Անկեղծ ասած, այս հարցը ինձ հետաքրքրեց այնքանով, որքանով որ ես էլ հայրենադարձ լինելով և ժամանակին, երբ որ իմ ընտանիքը 66 թվականին հենց հոկտեմբերի այս օրերին արդեն հայրենիքում էր, մեզ շատ լավ դիմավորեցին, մենք մեզ շատ ապահով և հուսալի ձեռքերում զգացինք, որովհետև նավով Լաթաքիայից դուրս ենք եկել, հասել ենք Բաթումի, Բաթումից Վրաստանի տարածքով գնացքով եկել ենք Երևան,
կայարանում յուրաքանչյուր քաղաքի ներգաղթ կոմիտեի նախագահը սպասում էր արդեն ցուցակները պատրաստ հայրենադարձներին եւ ավտոբուսներով իրենց տեղափոխեցին այն քաղաքները, որտեղ իրենք պետք է բնակվեին եւ ավելին։ Ոչ միայն գիտեին քաղաքները, այլեւ յուրաքանչյուրին իրենց հասանելիք բնակարանը ըստ ընտանիքի անդամների տրվեց եւ ոչ միայն բնակարան, այլեւ առաջին անհրաժեշտության մահճակալ, սեղան, աթոռ, անգամ ամանեղեն։ Ես դա հիշում եմ, չնայած փոքր էի, 7 տարեկան էի, բայց այդ ամենը հիշում եմ։ Այս օրերի այս իրադարձությունները ինձ ստիպեցին, որ մեկ անգամ եւս թերթեմ հայրենադարձության պատմությունը, եւ ես եկա այս հետեւության։ Ես գիտեմ աշխարհի որ երկրում է հայրենադարձություն եղել եւ ինչպես է եղել, կարծեմ մեկ էլ Իսրայելում է եղել այս թափով, բայց կարծում եմ Հայաստանը աշխարհում առաջին պետությունը կարելի է համարել, որ հայրենադարձությունը իր պետականության վերականգնման առաջին օրվանից իսկ, Հայաստանի Հանրապետության առաջին օրերից իսկ հայրենադարձություն կազմակերպվել է, ավելի բուռն ընթափով եղել է խորթային Հայաստանի օրոք, չենք խոսում այն թերությունների, բացթողումների մասին, որ եղել է, բոլորս էլ գիտենք, այսօր դրա մասին չէ խոսքը, այլ միայն դրական կողմի մասին եմ ուզում բոլորս հիշենք, եւ հենց այդ դրական հիշողությունները թերևս կստեղծի բարի դաշտ, որ այսօր ոչ միայն մեր Հայաստանի ազգաբնակությունը, այլ նաեւ կառավարությունը, եթե չգիտեմ, ինձ թվում է միայն ֆինանսների հարց է, բայց ֆինանսներից բացի, տեսեք, մենք այս խմբով կարողանում ենք ինչ-որ ֆինանսական փոքր հարցեր լուծել, ուղղակի զարմանում եմ, միտե կառավարությունը, Սփյուռքի նախարարությունը ի վիճակի չէ այնպես անել, որպեսզի այս սուր պահը, վիճաբանական պահը չլինի։ Մի մասը ասում է, չեն գալիս, չեն ուզում գալ, մեկ ուրիշը ասում է, չէ, գալիս են, բայց նամակներ են ստացվում, ասում է, ուսուցիչը ուզում է գալ, հայերենի ուսուցիչը ուզում է գալ, բայց ի վիճակի չի, մեկ ուրիշը ահազանգում է, որ մի ընտանիք վիրավոր են, չգիտես ինչ վիճակում են, ուզում են գալ, հնարավոր չի, միթե հնարավոր չէ, այդ բոլորը Սփյուռքի նախարարության միջոցով դա կազմակերպվի։ Այսինքն, եթե ընդհատեմ, Սփյուռքի նախարարությունը այս ամենը գրագետ ձևով կարողանար համակարգված կազմակերպել, այս նախաձեռնությունը չէր ստեղծվի։ Կարծում եմ, ես էլի իմ, ասենք, որքան որ ես եմ հիշում, մենք որ սիրիալում ենք եղել, հայրենադարձությունը ինչպես կազմակերպվեց։ Ուրեմն ամիսներ առաջ մեր ծանոթներից մեկը, որը արդեն 40-ական թվականներից Հայաստանում էր, եկավ եւ ուսումնասիրեց կոնկրետ Քամիշլիի ազգաբնակության տրամադրությունները, ուզում են վերադառնալ Հայաստան թե ոչ, եւ ցուցակագրեց այդ մարդը, եւ ըստ երևույթին տվյալները վերեց Հայաստան, մի քանի ամիս հետո, որքան որ հիշում եմ, պատվիրակություն եկավ եւ մարդիկ ընտանիքներով գնում էին, գրանցվում էին, եթե ուզում են գալ, գային, գրանցում են իրենց, եւ այսպես կազմակերպվեց այդ քարավանները, 66 թվականի երկու խոշոր քարավանները, որոնք հոկտեմբերի հենց այս օրերին, ուղիղ 50 տարի առաջ հասան Հայաստան, հանգրվանեցին տարբեր քաղաքներում եւ իրենց շնորհքը, իրենց արհեստները, իրենց արվեստը ներդրեցին հայրենիքի ծաղկման ու զարգացմանը, իսկ այսօր 25 տարի ես չեմ հիշում ինչ որ հայրենադարձների գոնե փոքրիկ խումբ Հայաստանի կառավարության նախաձեռնության նախարարության չաշխատելու արդյունքն է, թե այն տնտեսական այն ժամանակ եղել է ներգաղթ կոմիտե, որը անկախ Հայաստանի երևի սոցիալական լավ թե վատ վիճակից, կարծեմ 20-ական թվականներին գաղթականներով, բազմաթիվ խնդիրներով այսպես ծանրաբեռնված խորհրդային Հայաստանն էլ, Հայաստանի առաջին հանրապետությունն էլ առանձնապես ավելի բարվոք վիճակում չէին, քան այսօրվա Հայաստանը, բայց նրանք դրսևորել են այդ բարի կամքը, այդ ազգասիրական մոտեցումը, հայամետ մոտեցումը եւ ցանկացողներին բերել են։ Ես կարելի է, Մարի, ձեր հարցին շատ կարճ բանասեմ, երևի Սիրունը ասելիք կունենա։ Բնականաբար, եթե Սփյուռքի նախարարությունը իր դեղում լիներ, մենք էստեղ ինչ կորձ ունենք, կամ ինչու ենք այս հարցերը բարձրաձայնում, ես կամ բան, քրետե 6-րդ տարին է պատերազմ, Սփյուռքի նախարարությունը ներգացուցիչ չունի Հալեպում, Լատակիայում եւ Դամասկոսում, նորմալ է սա, հա, ինչպես կարելի է սպիսի բան անել, ասին որտեղ քու ժողովուրդը Թրումփերի դակ է, քլուխ են գդրում այդտեղ, այդ երկրում 6-րդ տարի կետ մեկ ներգացուցիչ չկա, ես խնդրում եմ Հրանուշ Հակոբյանի երկու դեղակալները թողերտան Հալեպ ապրեն, ինչեւ վերջին բաղը,
Եվ այդտեղ դեսնեն թե ինչ է վիճակը, դրանց պետք է դեղափոխել, չպետք է։ Երեք Բարոն Սրավյոնյանը ամաչում է այս մարդ։ Հա, մամուլի հետ հանդիպում է արել, ասելով որ մեզ հայտնի չէ քետ 1 Սիրիա հայի, Հալեբա հայի, ուրեմն դվյալ, որը ցանկանում է Հայաստան գալ։ Ամոչի 10 օրը ամբողջ աշխարը գորգորում է, արդեն 4 ընտանիք եկել է երեխաներով, դեղավորվել է։ Բա ամոչի որ մարդ նման բան ասի։ Էս աստիճանի զարմանալու բան։ Հա, շատ ներողություն, ես ֆինանսական հատվածի մասին ասում եմ, մենք նստած սուրճ են խմում, ասում այդտեղ մարդիկ, գիտեք չէ, սուրճ են խմում բադերազմում, մի ռոպե հետո մահանալու վտանգի թեմ հանդիման, չէ, դուք գիտեք, որ երեք նոր քյուղը, մեր թաղամասը Ալեպ, ռմբակոծվել է, մենք հիմա ծանր մի հատ վիրավոր դիգին ունենք, հա, շատ թեթևալ երկու հատ երեխա, հա, բարեպախտաբար, ինչևէ, հարցի պատասխանը այդքան էական է, եթե ինքը իր դեղում լինի այդ նախարարությունը, ինչի համար է գոչված, ինչու պիտի քաղաքացիական նախաձեռնություն, հասարակական, չգիտեմ ինչ, բնականաբար չէր լինի։ Ամեն մարդ իրեն, ինչպես Դիգին Սոսեն իր գենսապորցից օրինակ տվավ, պետությունը իր դեղում եղել, ամեն ինչ նախապատրաստել է եւ այլն ցուցակն։ Ինչ են աշխում, մենք տվյալ չունենք։ Է գնա վերցուր այդ տվյալները։ Ուզում ես ես հիմա ելեմ գնամ Հալեպ, երկու օր հետո ամբողջ մամուլին հետ կապվեմ եւ ասեմ, որ այսքան տվյալ կա։ Ո՞վ պիտի անի դա։ Մեկը պիտի անի։ Հետո այդ Հալեպ հայերը, որ Նուշիկը շատ քիչ ասեց, ես էլ այս միշապատի շփվեցի, ասում են, «Գեր, մենք որ իմանանք, մեզի թիմավորող կա, դեղավորող կա, հա, երեխեքը էսենց, այդենց, ո՞ն չենք կա։ Հո մենք ամմեղսունակ չենք, որ չենք կա։ Այսին ռումբը նախընտրենք հայրենիքից, էդա ասում։ Կա մի հատ նորմալ մարդ այս աշխարհում բանական էակ, որ հագարակը բնթի սրան։ Բայց եթե էսենց դիդորտի կարկավիճում, «Է, ինքը գուզենակը կա, չի ուզենա, չի կա»։ Չհասկացա։ Դու փանարա, բա հայրենաթարցությունը ինչպես փիդարվի, ներքախտ ինչպես, Հայաստանը դադարգվում է, արդակախտ ամենուր, բա սկանչելի, այսպես ասած չկա չարիք առանց պարիք, հա, այդ կոնտեքստով նայենք, բա այդտեղ քու հայրենագիցը դվաղը կարող է չլինի, 15-ից հետո երկրորդ չարտն է, այ մարդ, այդտեղ չես ուզենա բրգի բերել Հայաստան ազդակրված տարածներ, Արցախ, հա, այստեղ հայրենաշեն բանին վերցացնեն։ Դե դի չգիտեմ, ով ուզում է, ես ճանաչում եմ մարդիկ, որ ասում են, որտեղ ուղարկես, ես կգնամ։ Ինչու եք այդպես ընդհանրացնում, ճիշտ չէ այդ բանը։ Ընդհանրեն, ես չգիտեմ։ Ինչն եք ավելի ասելու, սիրո՞ւմ եք։ Լավ, ուրեմն ես այս 5 տարիներին միշտ ցավով հետևում եմ Սիրիայում տեղի ունեցող իրադարձություններին։ Իմ համար իրոք ցավալի է եւ այս վերջին սրացումներից հետո կարծես թեման ավելի ակտուալ է դարձել եւ կարծես մեր խնդիրն էր այսօր հասական պահին թիկունք կանգնել մեր հայրենակիցներին ու ես իրոք ողջունում եմ այս նախաձեռնությունը։ Ուրեմն առաջին իսկ օրվանից էջի բացվելու մենք բազում օգնության առաջարկներ ստացանք, ինչի համար ես շատ ուրախ եմ, հիմնականում կացարանի հետ կապված։ Իմ հայրը եւս ցանկություն հայտնեց կացարան տրամադրել եւ հակառակը չէր կարող լինել, որովհետեւ ժամանակին դեռ զորի ճամփան անցած իմ ընտանիքը փրկվեց միայն արաբների, հոգատար արաբների շնորհիվ, որոնք կացարան տրամադրեցին իրենց հենց Սիրիայում։ Ուրեմն հայրս ինքը ծնվել է Լիբանանում ու 1946 թվականին վերադարձել են Հայաստան, այնուհետև 2 տարի հետո աքսորվել Սիբիր, այնուհետև Ստալինի մահից հետո նորից վերադարձել Հայաստան, ու իմ պապիկը, որ շատ ազգասեր մարդ էր, միշտ ճակատագրի բերումը որտեղ էր որ հայտնվել, ձգտում էր վերադառնալ հայրենիք, եւ դրա շնորհիվ այսօր ես համարվում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչի համար շատ հպարտ եմ։ Եվ ուզում եմ ասել, որ ճիշտ է, ամեն երկրում էլ կան դժվարություններ, բայց դժվարությունները հաղթահարելու համար են։ Իմ երազած հայրենիքը այսօր շատ մեծ ուղի ունի անցնելու, որպիսի իրականություն դառնա, շատ մեծ պայքարի ուղի, բայց ես լավատեսորեն եմ տրամադրված։ Ինչու ես նշեցի այս ամենը, որտեղ ուզում եմ կոչով հանդես գալ մեր սիրահար եղբայրներին ու քույրերին, որպիսի իրենք իրենց ապագայի լույսը հենց իրենց հայրենի հողում տեսնեն, քանի որ մեր հայրենիքը եւս ունի ցանկացած հայի սիրո կարիքը։ Երևի թե այս կան։ Լավ, այս դեպքում եթե լրատվողները հարցերն են, եթե հարցեր կան, հաստատ դուք ստեղծել եք այդ էջը, եւ դրանով ընդգրկել այն մարդկանց, ովքեր որ պատրաստ են օգնել սիրահայերին, հալեպահայերին։ Իսկ հալեպահայերը ինչպես իմանան, թե ում դիմել։
Մենք մեր էջում ուրեմն քանի որ դիմելու հարցով եւ երկ կողմանի ասեմ, այստեղից օգնություններ նաեւ կային մարդիկ, ովքեր թեկուզ փոքր, բայց գումարով էին պատրաստ օգնել ինչ որ մի ընտանիքի եւ մեզ անդադար հարցեր էր գալիս, գումար որտեղ ուղարկենք եւ այլն։ Մենք լսել էինք, որ կան որոշակի կազմակերպություններ, մեր նախաձեռնությանը կազմակերպչական առումով միացավ նաեւ Հալեփ, ուրեմն անունը ճիշտ ասեմ, հայրենակցական բարեսայական միությունը, ով ուրեմն արդեն ունի իր առանձին Facebook-յան էջը եւ քանի տարի այս խնդիրներով զբաղվում է։ Մենք նույնիսկ էջում իրենց անդամներից մեկին admin արեցինք, որպեսզի իրենք հավասար կարողանան տեսնել, թե մենք ինչ առաջարկներ ենք ստանում եւ ինչպես կարող են իրենք արձագանքել։ Այն ամեն ինչը, ինչ կապված է գումարների փոխանցումների հետ, հիմա ամիսը $100, €100 առաջարկներ են գալիս ինչ որ մի ընտանիքի տալու, կամ ասենք մարդիկ, ովքեր 3 ամսով, 6 ամսով, նույնիսկ մի տարով պատրաստակամ են տան վարձերի համար ամեն ամիս գումար ուղարկել։ Իդեպ դրսի հայերից էլ ենք ստանում, ասենք Ֆրանսիայից ենք ստացել ինչ որ առաջարկ, որ պատրաստ են 1 տարով, 2 տարով եւ այլն տարբեր երկրներից։ Մենք առաջարկել ենք, որ այն մարդիկ, ովքեր ունեն գումարներ փոխանցելու ուրեմն ցանկություն, կարող են դիմել Հալեփ բարեսիրական հայրենակցական կազմակերպությանը, որտեղ դա կայացած արդեն հասարակական կազմակերպություն է, որը կարծում եմ արդեն ինքը կկարգավորի այդ խնդիրները, որը մենք չենք կարող անձամբ, որտեղ մենք ընդամենը անհատներ ենք եւ Հայաստանից կան ուրիշ դրսում գտնվող հայեր, որոնք առաջարկում են այդ իրա ընտանիքներին տեղափոխվել հենց իրենց մոտ։ Այսի առաջարկները Թեհրանից է եղել մի ուրեմն նամակ, ով ասում է, եթե հանկարծ ցանկություն լինի գալ Թեհրան, մենք մեր տան դռները պատրաստ ենք բացել եւ այլն։ 1-2 առաջարկ դրսից եղել են, բայց էլի շեշտում եմ, ինչքան էլ թվա, թե դա անկարևոր է այս պահին եւ մարդու կյանքը, բայց այս ամեն ինչի մեջ, որպես մենք հայ մարդիկ, նաեւ իհարկե ցանկանում ենք, որ մեծ մասը, եթե ոչ բոլորը, հաստատվեն հենց Հայաստանում։ Ես շատ մի փոքր հավելում, այս փողի հետ կապված պետք է շատ հստակ լինի ամեն ինչ։ Ուրեմն մեր նախաձեռնությունը ընդառաջ նյութական որևէ բանի հետ չի ուզում առնչվել, դա շատ հստակ պետք է լինի։ Մենք ասացի չենք կրանցվել, չենք կրանցվելու, ընդամենը հասարակական բան է։ Ուրեմն մենք կարող ենք միջնորդ հանդիսանալ, այսպես ասած, այդ նվիրատվությունը անելու պատրաստ մարդու եւ այդ նվիրատվության գարիքը ունեցող հայրենակցի միջև, եւ գիտեք, արդեն 21-րդ դար այս համացանցային ժամանակահատվածում Skype-ը, հեռախոս բան, էլ ի՞նչ հաշվի համար, էլ ի՞նչ բան, գա մարդը, թո ինքը իրեն հետ հարցերը լուծի, հասկանում եք, այս կամ բան, ու մենք կարողացանք այդ եւս լուծել, այսինքն էջ արեց այդ բանը, Տիգինի Արմալոյանին ես ճանաչում եմ Գարինեին, ահագին ժամանակ է, այդ ցանկությունը հայտնելուց ընդամենը ժամեր հետո արդեն կա վգար Կալուսյան ընտանիքի եւ Արմալոյանների միջեւ, եւ հարցը լուծվեց, մարդը գնաց դուն վարձակալեց, փողը մուծեց, հիմա իրանց հետ է, հա, եթե այլ գարիկներ կա, մենք եւս թիմել ենք, որ մեզ էլ ասեմ, որ մենք դարաձենք այդ գարիկների մասին եւ այլն, ինձ թվում է պիտի ուղիղ լինի այդ կապը։ Այսին միջնորդությունները միշտ այսպես ինչու չգիտես փամփասանքների է դեղդել, փող արդյոք դեղ գասնի, գուդեն, վայ, անվստահության մթնոլորտից դուրս գալու համար, խնդրեմ, թեմ թիմած մարդը, իրենք իրանց հետ իրեր հաշիվները թողմակրեն։ Շատ առաջարկներ գա արտ երկրից, Սպյուրքից, այդտեղ էլ դարօրինակ է, իմ շրջապատից ես օրինակ տամ, Հացպանյան, եթե դու այդ գործում գաս, ես այս գործում գամ, հակառակ դեպքում ես ոչ մեկին չեմ վստահում, հիմա ինչ անենք, Հացպանյանը մերավ, քեզ համար Հայաստան չի գա կամ Հալեփ չի գա կամ այս խնդիրը չի, անհետ բան է, իմ ընկերներն են կամ իմ շրջապատ, իրեն նամակով թվում եմ, ասում եմ, այսպիսի մոտեցում, մի հրապարակի քոնը այդտեղ էլի, դա դա ճիշտ չի, իմ հադուկ ինձ կրի, բայց ինչու եք այդպես բաներ անում, դա ճիշտ չի, այսին չէ պայմանավորվել այս կամ այդ անձի եւ այլն վստահություն ներշնչել չեն ներշնչելու, եթե այդ առաջարկածը մեր ուղիղ գավը լինում է, չէ, մենք կամրջելու ենք այդ ուղիղ գավի գայացմանը, էլի, եթե այդքանով մենք կարողանանք մեր առաքելություն անել, երևի խղճի հանգստությամբ կքնենք, էլի, գիշերը, եւ հադուկ մեր էջի գողքին ամեն մեկս մեզնից Facebook-ում ակտիվ է չեր ունենք, ուրեմն իմ մեջում ես հադուկ դրի մեր զորավարի այդ
Եթե իրիգունը ձեր քլուղները բարձին տնեք, հա, մի քիչ մտածեք ձեր ազգի մասին, փարախաղի դեսկով, ասի մի քիչ մտածեք հալեբա հայության մասին, ու շատ մեծ արձական կդավ, շատ մեծ գիսում, մարդիկ զորավարին հիշեցին եւ այն, հիշում եք ժամանակին, երբ որ ուրեմն էլի մենք ճունեինք pedagogam միավորի Վերնադուն Հովհաննես Թումանյանը, հա, ամբողջ մտավորականությանը հավաքեց եւ նաեւ փողադերերին, չէ, մեկ հայ, մեկ ոսկի ծրագիրը կործեց, քրդերից, թուրքերից, չերքեզներից հայեին բրգում, մեկ ոսկու դիմաց, այդ ամբողջ հայությամբ էս Հայաստանը գայացել, այսինքն մենք անցել ենք այդ բանը, բայց չէ գործնել քետ մեկ հայի, վտանգի թեմ հանդիման գտնվող, ռումբի դակ գտնվող, ու պիտի էս վադորերը անցնեն, ու ոնց ասեմ, դա մեր չանքերով էլ էլի, բոլորիս, ես դրա համար ողջունում եմ բոլոր այդ կազմակերպությունները, հասարակական, մարդասիրական, բարեկորձական, հայրենակցական, մշակութային, Հալեբ, Լատակիա, Բեյրութ, Երևան եւ այլուր աշխարհի ցանկացած գետում, որոնք այս տարիների ընթացքում չանք են թափել, մեծ կորձ են արել, հա, ուրեմն միայն շնորհակալ կորձ են արել այդ մարդիկ, ապրեն, բայց որ այսօր համագարկման խնդիր կա, դա ուրեմն ոնց ասեմ, թաքցնելու չէ, ինչու։ Հիմա մտեք Զվարթնոց AMH այդտեղ հստակ դիմանակ չէ, որտեղից է գալիս Մոսկվայի տրիչկը, Փարիզի տրիչկը, բան, այսինքն մի հատ կետ կա, մի հատ ժամ։ Ինչու մենք Հայաստանի Պետական Միավորի օրոք չունենայինք մեկ հատ էջ, որտեղ ցանկացած Սիրիայի խնդիրը այդտեղ յուրաքանչյուր մեր մտներ ու դեսներ։ Հիմա գիտեք Facebook-ում 7-8 հատ էջ կա արդեն, հա, մեռնալ հավելվեց դրա վրա, գարձես սփան ենք էլի մենք ավելացված արժեքի հար, այսպես ուրատիր է գանք, շատ ներողություն խնդրում բոլորից, բայց պետք է ինքնան քննադատաբար պանարեն, ես 1001 կորզ ունեմ վազուզուկ, դիգին սոսեն ինք իր անգյունում, նուշիգը առավել եվս, սիրունը, եվ այն, հիմա մենք ինչու պիտի ես հարցերով սպավենք, չէ, եթե լիներ այդ պանը, բա մենք պան, եթե լինի այդ պանը, վաղը թող ելնի մեկը բադասխանով այդ արերը, որ ուրեմն մեզ բացակայ չտնենք այդ նախաձեռնության անդամներին եւ նրանց համագրող շրջանակներին գոչով, դիմում ենք թաթարեցնել, նույն ռոբեն կթաթարեցնենք առանց ոչ մի խնդիրի, մենք չունենք ինչ որ այսպես փարասիրական, չգիտեմ, ակնկալող ինչ որ բաներով եւ այլն դարվել, ժամանակը չի գա էլի դրան, իսկապես, հա, ես ինքս առաջարկել եմ իմ բնակարանի գեսը, ուղիղ գեսը 50% դրամատրել, հասկանում եք, եւ ցավ եմ ապրում, որ բացի Ռուբեն Վարդանյանից, չէ, լսեցինք նաեւ այսօրերին այդ այդիա բանը, հիմնադրամը, ուրեմն ոչ մի բանով հանդես չեգան այդ փողադերերը էլի, հա, հիմա եթե Հացպանյան Սարգիսի դունը 50%-ով դրվում, եթե Սիրուն Սեմերջյանի հայրը իր տան ուրեմն հատվածը Սիրիահային պատրաստ է պանանել, բա այդ մարդկանց դուները, որ ազատ այդպես մեզ, լենուբոլ, հա, բա նրանք ինչ են, հա, ինչու ես հարցը չի պիտի բարձրացնեմ, ես իրա բարոյական իրավունք ունեմ ես բան ասելու, Հովիկ Աբրամյանի դունը երևի 200 նանիկ կդեղավորվի, հետո Հովիկ Աբրամյանը այսօր հայտարարի, որ ես պատրաստ եմ իմ դունը ընդունել, ես էլ պատրաստ եմ 200 հանդանի գնալ Հալեբից բերել, խնդրեմ, հա, ես կամ մարդահրավեր էլի այսպես, հա, ես ընտանիքներով չէ, բայց ինչքան վերջին օրերին հնչեցին տարբեր կազմակերպությունների կողմից, 8-ից 10,000 մարդ է, ասում են, մնացել Հալեբում, եթե նույնիսկ հաշվի առնենք, որ այդ ուրեմն թվի կեսը իր ցանկությամբ շարունակելու է մնալ Հալեբում, համենայն դեպս 3-4,000 մարդ, եթե այս օրերին կարողանայինք ուրեմն բարեհաջող տեղավորել Երևանում ցանկացողներին, դա կլիներ արդեն խոշոր։ Գիտեք ինչ, քաղաքաբնակ մարդու համար միգուցե եկեք մարդկայնորեն հասկանանք, մարդիկ ովքեր քաղաքի կյանքին են սովոր եւ քաղաքի պայմաններին, հոգեպես շատ դժվարանում են այդ բարիերը անցնել, գյուղում ապրելու կամ եւ այլն, բայց գիտեք ինչ, մարդիկ նաև պիտի, մարդարարածը նաև պիտի սովորի դժվար պահին դժվարությունների միջով անցնելու գնով, համենայն դեպս հաստատվել եւ խաղաղ պայմաններում ապրել, այնպես որ ինձ չի թվում, որ դա առաջնային խնդիրը պետք է լինի, կարևորը երեխաներին եւ ընտանիքներին ապահով եւ խաղաղ վայրում կարողանալ տեղավորելն է։ Ես ունեմ ասելիք, պատերազմը ես անցա Արցախում, այդպես էր, դեսեք ինչ էին անում մենք, նախ քյուղի
Ուրեմն խաղաղ բնակչությանը դարհանում էինք, հա, գին, երեխա, հետո նոր դղամարդիկ, այսինքն երրորդ շարքում, եւ ամեն դեղում այդպես է։ Հիմա ես ուզում եմ հասկանալ այդ 8-10,000-ի մեջ ինչքան գին եւ երեխա կա ձեր, հա, եւ այլն, որ իրենք անբաշխման վիճակի մեջ են։ Ուրեմն թե Հալեբի մեր այդպես ասած այդ տեղի գոմիդեները, բոլոր այդ աշխատող հատվածը, թե Լաթակիա, թե Բեյրութ, այդ Երանգյունին պետք է աշխատի, թե մենք այստեղ իրար ցերկի դված բոլորով պիտի աշխատենք, որ այդ կանանց եւ երեխաներին նախ եւ առաջ տեղափոխել Հայաստան։ Ինչու՞, ես մի քանի անգամ ասել եմ, 15-ից հետո մեր ազգի վերածնունդ ու մենք կանանց ենք պարտական, գինն է ծնում ազգին, հա, այդ հայի արգանտը, ազգի արգանտը գինն է, դեր զորից հետո չլիներ գինը, չէր լինի հայ ազգը, մենք չենք լինի, այս չորրորդ սերունդն է, որ ծնվում ենք ցեղասպանությունից հետո, այդ կան կարևոր է մեզ համար դա։ Հիմա պատկերացնում եք, այդտեղ այդ ռումպերուդակ մարդիկ երևի այդ հղիներից մեզ մասը վիժում են եւ այլն, երբ որ խաղաղ պայմաններ ունենեն, ինչ կլինի։ Երկրորդ խնդիրը, հա, եկեք հանենք էլ այդ բանը, որ Հալեբա հայերը չեն ցանկանում Հայաստան գալ, հա, ես փացառում եմ այդ բանը։ Եթե ինքը իմանա, որ գա հայրենի օջախ, դակ, չերմ, իրեն թիմավորո, հա, այսպես ասած աբավեն կանգնած քույր եւ եղբայր, ինքը չի կարող իր քրոջից եւ եղբորից այդ չերմությունից հրաժարվի, հասկանում եք, հենց Հայաստանի pedagogam միովարի չքույության կամ այսպես ասած այդ կոնե վստահությունը չներշնչելու պատճառը, որ այսօր նման հարցադրումներ են լինում, ինչու Հալեբայի պիտի մնացե Կանադա գնալու մասին, Ֆրանսա կամ այլուր, եւ չի պիտի մնացե Հայաստան, երբ որ իր ազգագիցն է, իր հողն է, իր պատմությունն է, մշակույթն է, լեզուն է, ամեն ինչ, խնդրեմ, 66 տիվին որ եկել են Հայաստան, թեր փոքր դարիքի դիգինսոսեի գենսապորտը որ լսեցի, ես առաջին անգամ բաներ գարը լսեցի, զարմացած էի, այդ ինչպես է, խորհրդային միության ժամանակ հայրենաթարցությունը պետականորեն, հա, ուրեմն այդ մագարտակով գազմագերվել է, անգախ Հայաստանը, որ ամեն օր բնակչություն է գործունում, հա, այսպես ասած, հա, խնդրեմ, եւ աշխատանքի հարցներ լուծված, դարան այնպիսի քաղաքներ, որտեղ նոր գործարաններ էին, մասնավորապես Չարենցավանը, աշխատուժի կարիք ուներ եւ բոլորը տեղում տեղավորվեցին, եթե անգամ այդ մարդը չավանեց իր աշխատանքը, տեղափոխում էին, առաջարկում էին մեկ այլ աշխատանք, եւ ինձ թվում է դժվար չի ուսումնասիրել ներգաղթ կոմիտեի աշխատանքը, անցած ճանապարհը, եւ նրա օրինակով այսօր կազմակերպել նման մի բան, ներգաղթի հենց աշխատանքները կազմակերպող կառույց, հասկանալ, ես փյուրքը արդեն ավելի լայն հասկացություն է, բայց միայն ներգաղթ կոմիտե արդեն դա զբաղվում էր միայն հայրենադարձության հարցերով, որտեղ իրոք Հայաստանը, հայությունը երևի աշխարհում միակ երկիրն է եւ միակ ազգն է, որ հայրենադարձնելու կարիք ունի առաջին հերթին։ Մենք եւ Իսրայելը ինչու պետք է կարողանա դա անել, հասկանալի է, իրենք կարողանում են, մենք չենք կարողանում, ինչի համար, մենք էլ էլի կարողանանք։ Պաստորին, եթե ամփոփենք այսօրվա մեր հանդիպումը, առաջին հերթին դուք բոլոր հալեպահայերին եւ օգնության կարիք ունեցող այնտեղ գտնվողներին կոչ եք անում գալ Հայաստան, որոնց այդ մարդկանց իրոք մենք կընդունենք այնպես, ինչպես որ հնարավոր է։ Երկրորդը, դուք անդրադառնում եք պետական ատյաններին, որ չեն կատարում իրենց համակարգված գործողությունները, որոնց պատճառով ստացվում է հենց նախաձեռնության նման նախաձեռնություններ, եւ երրորդը, գուցե պատկան մարմիներից բացի այնտեղի բնակիչներին էլ այդ հալեպահայությանը պետք է կարողանենք ագիտացիոն ձևով ինչ-որտեղ բացատրել, որ այստեղ իրոք լինելու են դժվարություններ, որ գալուց հետո անմիջապես, թե չէ, որ եղել են դեպքեր, որ սիրահայերը եկել են աշխատանք չունենալու, բնակարան չունենալու, այդ դժվարություններ իրենք չեն դիմացել եւ այստեղից նորից արտագաղթել են։ Արկելի Մարի, ուրեմն ես Ֆրանսայից եմ եւ Ֆրանսայից ամեն տարի 10-ից 20,000 մարդ հրեա ցակումով, հա, մշտական բնակության նպատակով գնում են Իսրայել, հա, հիմա հարց, բժիշկ է, ինժեներ է, ՍԵԴ-ը զարգացած հատված Փարիզնալ մայրաքաղաք, Եվրոպայի մայրաքաղաք, գնում եք, գիտեք որտեղ, որտեղ որ Բաղեստինյան երեք հատ քյուղ գա, այդ երեք հատ քյուղի մեջ մի հատ քիբուց, հա, իր ամբողջ ընտանիքով դեղավորում այդտեղ, այդ Փարիզից եկած հրյան, այսինքն վտանգի թեմ հանդիման էլի, չէ, իրար հետ շունու գա, դու էսենց բռ հաչացող ինչ-որ իրավիճակով ապրում այդտեղ, կյանք է ստեղծում, ծառ է դնգում եւ այլն, այսինքն այս օրինակը որ գա, ինչ մենք նրանցից ինչո՞ւ ենք բագած, չէ, պիտի մայրաքաղաք լինի, չէ, գետրոն լինի, չեմ չգիտեմ ինչը բանա, ահա, այդտեղ ասեք, ինչու՞, Իսրայելում սպիրկի նախարարությունը գոչում է աբսորպցիոն նախարարություն, այսինքն այսպես վակումը որ քաշում են դրան, ինչ ենք ասում, այսպես որ
այդ փոշեգուլը որ քաշում է դրան, ի՞նչ գաս։ Ներգաղթ է, էլի։ Հա, չէ, չէ, ասես որ գնում ես բժշկ քաշում, էլի, այդ քեզի այդ վակումով։ Հենց անունն է այդպես, հա, նախարարության անունն է դա։ Այսինքն ինքը գնում է, ասես փոշեգուլ գնում է, այդտեղ հրեային քաշում, փերում իր երգիր։ Բա, մեր ըսպիրկի նախարարությունը պետք է փոխվի այս նորանշանակ վարչապետին գոչ մեր կողմից։ Ուրեմն ըսպիրկի եւ ներգաղթի նախարարություն, հա, խնդրում եմ։ Եթե Բարոն Ղարաբեդյան Հրանուշ Հակոբյանը չի կարողանում դա անել, ես այդքան շատ մարդ եմ ճանաչում, որ կարող է դա անել, հա, Հայաստանում ապրող սպիրկայերի մասին է վերաբերում խոսքը, դուք կտեսնեք Հայաստանում ինչպես բնակչության աճ կլինի, այսինքն դու պիտի գնաս քո հայրենացին գտնես, բերես, տեղավորես, ինչի համար էս պետությունը դրա համար է, Բարուր Սևակը սկանչելիորեն նկարագրել է ամեն ինչ, մարդկա աշխարհն է շալագազդանում, Մարտելգա շալագն էլ աշխարի դժբախտաբար մեր pedagogական միավորը չի կարողանում իր արյունակցին ցեղակցին հա հայրենակցին ցույց տալ որ ինքը կարող է այդ աշխարը շալագած դանել այլ ելել է մեր շալագը ուրեմն այս է դարբերությունը եթե այս բաների դեղերը փոխենք այս նախաձեռնության անդամները գթաթարեն եւ երթան իրենց այդ բնականոն ամենօրյա առօրյա աշխատանքով ուրեմն իրենց երեխաներով եւ անելիկներով կորձով կսպահվեն եւ ովքեր որ pedagogական բյուջեից, հա, մեր բոլորից, այսպես ասած, հարգադուներից հաշվին, հա, նախարարությունների աշխատագիցներ են դառնում, նրանք կանեն այդ ինչ հիմա մենք ենք անում։ Հիմա ես ուզում եմ, եթե թույլ տաք, մեր այս վաղվա հավաքի մասին գրգին անգամ բանանեմ, գոչեմ բոլորին, Սիրիայի մեր եղբայրները, քույրերը, հասարակական գազմագերբությունները, անհատներ, ուրեմն մեր հայրենակիցների այսօրվա ճակատագրով մտահոգ հայեր, որտեղ որ են լինեք, խնդրում եմ ձեր ներկայությամբ պատվեք մեր վաղը, հա, ամսի 15-ին, ժամը 15-ին Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի նիստերի դահլիճում դեղի ունենալիք տեղեկատվության, հա, ինֆորմացիոն եւ խորհրդակցության վերաբերող այդ փնույթի, ուրեմն հավաքույթը, որտեղ բացի բաց թափանցիկ խոսենք, ինչ խնդիրներ կա, որտեղ է այդ բացերը, որ լրացնեն կամ բիդանի լինեն այդ լրացմանը եւ գամուրջի թեր հանդիսանանք։ Այս է, ուրեմն նման ժողովները շատ կարևոր են քոնե տեղեկատվություն հասցնելու համար հասարակության, դուք էլ խնդրում եմ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ուրեմն հարկելով նման բնույթի նախաձեռնությունների աշխատանքը եւ ճանկերը, 4-րդ իշխանությանը 100 ծեր գեցված կդրսևորել եւ մեր հասարակությանը տեղեկացրեք տեղ ունեցող ամեն ինչից։ Եթե սպիրկի նախարարի աշխատանքները լինի թափանցիկ, հա, մարդիկ իմանան ով ինչով է սպաղված, հա, ամեն ինչ իր դեղը կգնի, քոնե մեր ճանկերը բերեն դրան, որ սպիրի նախարարությունը եւս, հա, այսպես ասած, սաստենք, հա, ավելի ազգոնության գոչով կարողանանք մղել իրենց, ուրեմն նորմալ մարտավայել, հայավայել աշխատանքի, որ Բարոն Սրապիոնյանի նմաններ չասեն, հալևում մեր հայրենակիցները նստած սուրճ են խմում եւ որ ռումբը ընկնում է եւ սուրճ խմողն էլ է մահանում։ Այս կամ բան։ Բարոն Հացպանյան, մի վերջի հարց ունեմ այս կապակցությամբ։ Համեցեք։ Եթե դուք լինեիք Սփյուռքի նախարար, ինչ կսկսեիք այս պահին։ Գուրիկ, մենք արդեն Սփյուռքի նախարար ենք, եթե չգիտեք, ես ցեզ դեղեկացնեմ, անունը գա, ամանում չի գա, ես այդ կամ բան եմ անում Սփյուռք Հայաստան, ուրեմն գաբերը գամրջելու 26 տարի, չի գար Սփյուռքի նախարարություն, մենք պատերազմ ենք անցել, ես եղել եմ ազդակրական բանակի գամավոր զինվոր, դա եղել է մի ռազմական գարույց, որտեղ սպիրկայի գամավորականները ել իրենց կյանքն են դրել, հա, այսինքն մահվան թեմանտիման են գնացել, Սպիրկ Հայաստան, Արցախ այդ երահատվածը հայության, սրբությունը գամուրջելու բանով ենք հանդես եկել, միայն իմ ճանկերի շնորհիվ երևի 100-ից ավելի ընտանիք, հա, Սպիրկից տեղափոխվել է մշտական բնակությամբ Հայաստան, այստեղ կորձ են դրել, ընտանիք են կազմել, երեխաներ ունեն, մեկը նոր թոր ունեցավ, հա, երևի երկար տարիներ այդ հայությանը ազատագրված դարաշներ տեղափոխման համար աշխատանք եմ կատարել, ես իմ եւ իմ սպիրկի ընկերները եւ այլն եւ այլն, այսինքն մենք արդեն գոչված ենք այդ բանը անելու, նախկին սպիրկայի լինելու հանգամանքը արդեն ինքնապերապար բերում է դրան, դրա համար ես իմ դեղում եմ, ես անում եմ ամեն քիշեր, ես ինչպես որ զորավար անդրանիկ նեբատ կամել հանգիստ եմ խնում, իմ խղճի հետ կապված պրոբլեմ չունեմ, հա, ես ուրեմն շատ թափանցիկ մարդ եմ, բոլորի առջև ամեն մարդ ճանաչում է ինձ, ես որ փողոցում քայլում եմ, հայրենակիցները գալիս են եւ ողջակրում են եւ այլն, նույնը կցանկանայի այսօր սպիրկի նախարարին, նախ եւ առաջ նախարարուհուն եւ նաեւ
նախարարության բոլոր աշխատակիցներին, որ եթե ուզում են իրենք ցանկանում են, ցանկացած դեղ իրար հետ դուրս կանք փողոց ես եւ ինքը, եւ դեսնեք ում են համբուրում մեզնից, այդ ժամանակ կհասկնանք ով է Հայաստանում սպիրկի նախարարը։ Հասկապակցություն բանն եմ ավելացնելու, եթե կարելի է։ Ուրեմն տարիներ շարունակ հայրենադարձ ներգաղթ կոմիտեն ղեկավարում էր Վարդգես Համազասպյանը, եւ ես իմ Facebook-յան էջում գրեցի, որ նա էր ղեկավարում եւ հայրենադարձ էր, եւ պարզվեց Խաչատուր Դադայանը, գրող հրապարակախոս, ինձ դիտողություն արեց, սոսե որ կներես, ամեն ճիշտ ես գրել, բայց Վարդգես Համազասպյանը հայրենադարձ չէր, բայց հայրենադարձների մեջ այդ տեղեկատվությունն էր տարածված, ուրեմն մարդը այնքան էր մտնում դրության մեջ, այնքան նվիրված էր, այնքան էր հասկանում իրենց, որ իրենց թվում էր Վարդգես Համազասպյանն էլ է իրենցից մեկը։ Ահա երևի այդպես պետք է լինի ներգաղթ կոմիտեի նախագահը, որ եթե անգամ հայրենադարձ չլինի, իրեն պայի հայրենադարձի պես։ Լավ, եթե երևի է, վերջին խոսքով հանդես կանք եւ արդեն ամփոփենք, հա։ Համեցեք։ Ես միայն մի բան ասեմ, որ գիտեք, ինչ-որ բան անելու համար, այո, պետությունը, պետական օղակները անհրաժեշտ է, որ ունենան ծրագիր և կարողանան այդ ծրագրով առաջնորդվել։ Ես վստահ եմ, որ այս ընթացքին մի գուցե նաև անշնորհակալ աշխատանք տանողներ են եղել, ովքեր որոշ բաներ արել են, սակայն երբ որ տագնապը մեծ է և անհրաժեշտությունը մեծ է մեծ գործ տեսնելու, երբեմն աննկատելի են մնում նաև արված փոքր կամ որոշակի մեծ աշխատանքները նաև։ Դուք պարոն Հացպանյանին, որ հարցեցիք, եթե նախարար լինեիք, ինչ կանեիք և այլն, եկեք այսօր հասկանանք մեկ բան, որ մենք նաև պիտի դուրս գանք այն վիճակից, որ ամբողջական, ուրեմն գործ անելու տրամադրությունը մեկի կամ մյուսի վրա գցենք, եւ այս նախաձեռնությունը հենց դրա վառ օրինակն է։ Եթե ես կարող եմ մի բան անել, անեմ, եթե դուք կարող եք մի բան անել, անեք, որովհետեւ համատարած ծուլության մատնվելը եւ ոչինչ չանելով միայն, ուրեմն ունենալ ակնկալիք, որ այս օղակները պետք է գործունեություն ծավալեն, կարծում եմ արդարչի լինի։ Եվ վստահեցնեմ ձեզ, որ երբ քաղաքացիները, երբ ժողովուրդը ինքը ոտքի է կանգնում և պատրաստակամություն է հայտնում հյուրընկալել և անել այն գործը, որ թերևս պետք է անեին պետական օղակները, հավատացնում եմ ձեզ, որ դա բարակիչ է դառնում։ Ժողովուրդը ինքը երբ շարժում է սկսում, անհնար է, որ պետական մարմինները այդ շարժումից նաև իրենք չվարակվեն և ավելի չմեծանա այն, ինչ մենք այսօր փորձում ենք անել։ Մեր Դավան Մարկարյանի հետ բան ասա, 2014-ին որ շենքը ինգարություն ինչ է ողջացել, ինձ ուղարկել է սկիզբում Facebook-յան էջում։ Հա, ես ձեզ հարց եմ ուղում, արդյոք այդ… Չէ, հարց ուղի ժողովազային լրատվական միջոցներին, ես ով, այդ հարցը շատ կարևոր հարց է։ Լավ, ուրեմն ես երեք ճիշտ ասած սոցիալական ցանցերում մի գրառում կարդացի, որտեղ նշվում էր, որ ծրագիր կա շենք կառուցել հատուկ Սիրիա հայերի համար, այսինքն Սիրիա հայերին այնտեղ բնակեցնելու համար, և ես պարոն Սարգսին ուղեցի այդ հղումը, հարցնելով դա արդյոք իրականացել է թե ոչ, որովհետև ես ինֆորմացիա չունեի դրա վերաբերյալ։ 2.5 տարի առաջ։ Այո, 2.5 տարի առաջ, այո, ինչով ավարտվեց այդ ծրագիրը։ Իսկ եղել է արդյոք թե ո՞ր։ Չէ, չէ, Երևանում փողոցում անում Դավիթ Հաշենում է, բայց այսինքն փողոց Դարոն Մարկարյան եւ այլն եւ այլն, ու զարմանալի է, չէ, 2014-ի սկիզբներում եղած այդ բանը գնացել էր Ջաբավենը գտրել փոսի մեջ ինչ-որ բան շոկել են աղում, երբ ու սկես տարի անցել ցան պատվարող Հանավադի բա որտեղ զանգված այն հրատոնիշությունները, ինչու եք թողել, որ Դարոն Մարկարյանը հանգիստ կնի այս ժամանակներում, եւ մնացածը բաբա, այդ շենքը լիներ, հիմա մենք Բիգին Յարմալյանին կարիք ունենային, մեզ կարիքը կլիներ, իրար գաբելու դամով չգնեն, ոչ, այդ մարդիկ կգնային այդ շենքում կտարողին, և այլն, և այլն, և իրենք կարիք են հարևաններ անշուշ Սիրիայից բանից հալևից, այդպես, այսքան բան, բայց այդ է։ Հիմա անգախ, շատ ներողություն, անգախ Հայաստանի ծնունդ ու դեսած անձնավորություն, ես Հայաստան եկած ժամանակ 4 միլիոն հայություն էր ապրում, այսօր ազգապնակշունը քրեթե գիսվել է, չէ, ուրեմն անգախ Հայաստան երբ որ ծնունդ էր առնում, հիմա թվարգում եմ, Վրաստան, ուրեմն Ադրբեջան, Իրան,
Իրաք, Սիրիա, Լիբանան, Գիբրոս, Հունաստան, Բուլղարիա, Ռումինիա, հա, այս ամբողջ եւ նաեւ Ռուսաստանի Թաշնություն, այդ հատվածում ապրող հայության թիվը մոտավորապես 3 միլիոնի էր հասնում։ Այսինքն Հայաստան, Սովետական Հայաստան, Խորհրդային Հայաստան, որ անկախ Հայաստանի վերածվեց, պլյուս տարածաշրջանային երկրներում մենք 8-9 միլիոնի թվականակ ունեինք, չէ՞։ Հիմա որտեղ այդ թվականակը, Իրանը դադարգված է 500 հազարի, սկանչելի այդ համանքից մնացել է 50-60 հազար, անցյալ տարի Իրանում էի տազախոստյուններով, հա, Իրաքում, չէ, բադերազմային արդյունքում մեր հայրենագիստները չկվեցին, չիգան, Սիրիան մեր աչքի առաջ գնում է, հա, առնակամ է լինում մեր հայրենագիստները, Լիբանանը, որ ասում են երկրորդ Հայաստանը, մենք այդպես ենք մեզացել, Բեյրութը դա երկրորդ Փարիզն է, բան, հա, էլի շատ քիչ կրետը բոլիսի հայկական համանքի թվականակի մոդիկ մի այդ երկրորդ Հայաստանի թիվը, Գիբրոս ամնուկը համանում չի գա, Հունաստան, լրիվ չի գա, Բուլղարիա, Ռումինիայի մասին չենք խոսում, ինչ եղավ, ուր գնաց այդ հայությունը, որտեղ էր Հայաստանի Հանրապետությունը, որտեղ էր մեր պետական միավորները, ինչու այդ հայությունը չի պիտի կար Հայաստան, չի պիտի դեղավորեր այստեղ, մենք այսօր այստեղ 8-9 միլիոնանոց բնակչություն չի պիտի ունենայինք Ադրբեջանի թեմ հանդիման այսպիսի ռատատարյան պայմաններում, ով էր մեղավոր, պատասխանը մեկն է, պետական միավորներ մեղավոր։ Ահա եթե մեր ժողովուրդը նման, այսպես ասած, զգոնության գոչանող նախաձեռնություններով հանդես կար, ինքը պետության չարածը գաներ 100%-ով։ Դեսեք, այս մի քանի օրվա ընթացքում այդքան մեծ հպարտություն եմ զգում, չեք պատկերացնի, բոլորով հպարտությամբ դրակում ենք մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը, հայրենապնակ ժողովուրդը եւ թրսում ապրողները այդքան մեծ որակ են ներկայացնում, այդպիսի թրական հատկանիշներ, մերը չմտեք, խնդրում եմ գտեսնեք այդ թրական հատկանիշները, դուք եւս կբարդանաք, այս ժողովուրդը գարկին ժողովուրդ է, դժբախտաբար իշխանությունը ադեկվատ չէ իր ժողովրդին, այդտեղ է գաղում, այդտեղ այդ վիհը առաջացել եւ ոչ ժողովրդի մեղքով, ժողովուրդը էլի ինքնապուխ, ինքնագազմագերպում քլուխ կանի այս ամբողջի դագից, ինչպես քարորիա պատերազմում ցույց տվինք, չէ, որ չիգար պետություն, պետական միավոր, բայց ժողովուրդը կարողացավ այդ թշնամու հարցակումները սանձել եւ մեր լավագույն երիտասարդները մահվան թեմ իրենց մարմինը դոշտալով հաղթանակ գրանցեցին։ Խնդրում եմ ժողովրդին չբախարագել, մենք լավ ժողովուրդ չենք, մենք կծող ենք, ես ենք ոչ, մենք արդագարգ ժողովուրդ ենք, հավատացեք, եւ սիրայի եղբայրներ, քույրեր, դուք ձեր ժողովրդի հետ գործունեք, թողեք իշխանությունները, եթե դուք չեք վստահում այդ իշխանություններին, ապա փորձեք վստահել մեզ, մեզ նման մարդկանց, հասարակ մարդկանց, սովորական մարդկանց, սովորական մահկանացուներին։ Կոմիտաս Վարդապետի այդ պատկանը իրոք շատ մեծ է, ժողովուրդն է ամենամեծը ստեղծագործը, գնացեք և սովորեցեք նրանից, և մենք պիտի այդ պատկամով ապրենք մեր յուրականչյուր բահը, մինչև ամենավերջին հայորդուն վտանգից կարողանանք զերծ պահել և հանել բերել հայրենիք, մի բանով, մշտական բնակության նպատակով։ Եթե ձեր մեջ կան մարդիկ, որոնք կուզենան շահագործել, օգտագործել մեր այս այսպես ասած բարիացակամությունը, կգնանք, կդեղավորվենք, կտեսնենք ինչպես է, այդտեղից վիզա կտասավորենք, հա, մի քիչ փողմող Ֆրանսաներում կհայտնվենք և Կանադաներում, ձեզ այդ խոսքով թիմում է մի մարդ, որ Փարիզից է եկել և առանց ռմբերի դակ, այսպես ասած, եղած Փարիզից, հա, 26 տարիներ առաջ, ուրեմն, որովհետև մեր ոստանը, դա Երևանն է, սա է Հայաստանը, սա է մեր երկիրը, և մենք այստեղ պիտի մեր կյանքը ուրեմն շարունակենք, դրա համար այդ ամբողջ ասեկոսները մի կողմ թողնելով, մշտական բնակության նպատակով եկեք և կտեսնեք հայրենի ժողովուրդը ինչ կան չերմերանդ ձեզ ողջակուրի գնդունի։ Եթե չեք հավատում մեր խոսքերին, փորձեք, փորձը փորձանք չի, երևի վաղը ամեն ինչ իր տեղը գտնի։ Այսքան, շատ շնորհակալություն ձեզ բոլորիդ, մեզ հյուրընկալելու համար ձեր նոյանդաբան լրատվական կենտրոնի Մամլոս Հրավան, բոլոր զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին, այսքան։